Նայ իմ ախպեր, նայ լը մատուռին զավոդա դառը, հələ ստե նայ, հələ էս կանաչ նկարը նայ, հələ էս լարերը նայ, ոսկի էս կապուտի կողի սևը նայ, ոսկի Ախպեր, դեղինը։ Էս հետևի լարերն է ցույց տում, Հետևը, հետևը։ Ես, հələ ստե։ Որս արև էս Հələ էս պռոբկեն, հələ նայ ոնց է մաքրե, ցավը տանեմ։ Հələ էս ակումուլյատորի այս պլյուսի էս զնակը, ցավը Այդ պլաստմասը գիտես ինչի համար է, որ 50 գրամ դնես, մի ասես մատորի մաքրման 50-ամյակը նշենք, ցավը տանեմ։ Բլե էս ինչ լվալա լվալ։ Ես հելեմ, կերևամ էլի ունեմ։ Հələ ստե։ Ապրես տղա ջան, ապրես։ Հələ ստե ինչ լավ է մաքրե, ինգի։ Ապե շլանգները այնքան մաքուր է, խփես մսիդ մեջ ինֆեկցիա չի անցնի։ Հա, նատուրի։ Սաղ իդեալական մաքրած է։ Սա վեչեքով, բանով, սաղ հանե, մաքրե, յուղը, բան, դրե սա վեչեքը տեղը։ Ինչ ես կարծում, անցնենք մի հատ Յուղի սալոն։ պռոբկեն նայիլը։ Մենակ յուղն է, նայ, մաքուր յուղ։ Ճոգում ես։ Անցնենք սալոն, անցնենք սալոն։ Անցնենք սալոն։ Մի հատ նայ սալոնի վիճակը։ Մարդիկ ասում են ծովում հանգստանանք, ծովում հանգստանանք։ Սենց սալոնում է կարելի է հանգստանալ, ոնց որ ծովում։ Հələ ցավը փեջերը նայ։ Փեջի մեջ հələ։ Հետևի մասը вообще նստելու համար չի, դաժե պարկելու ես կասեի։ Այ տենց մաքուր է, մեռնեմ քեզ։ Էսին որ ոսկերի չլինի ավտոյի տերը, ոչի բան չի կարա գտնի։ Բագաժնիկը խոսք չկա, խոսք չկա բագաժնիկի մասին։ Հələ ստե։ Խոսքերն ավելնորդ են։ Միշտ մաքուր է։ Գազի բալոնը հələ։ Ու էս սաղ արվում է մեզ մոտ։ Նժդե։ Ավտոշոփ։